Բարձրաց։ Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Այս թողարկումը ես ուզում եմ սկսել բավականին հաճելի մի հաղորդագրությամբ։ Դոնեցկի Շախտյորի պաշտոնական կայքի այցելուները որոշել են մայիս ամսվա լավագույն ֆուտբոլիստին, ինչպես եւ նախորդ ամսին այս անգամ եւս լավագույնի կոչումը շնորվել է Հայաստանի ազգային հավաքականի կիսապաշտպան Ուկրաինայի չեմպիոն Հենրիխ Մխիթարյանին։ Հարցմանը մասնակցել են 1677 երկրպագուներ, որոնցից 1049 իր ձայնը տվել է Հենրիխին, ում մայիսյան խաղը տպավորել է երկրպագուներին։ 121 ձայնով երկրորդ տեղում Վիլիանն է, իսկ 114 ձայնով լավագույնների երիակը եզրափակել է Ֆերնանդինյոն։ Հենրիխ Մխիթարյանը հարցազրույցի տաղավարում է, բարի երեկո։ Մարզես։ Տպավորիչ թվեր են։ Երևի։ Հետաքրքիր է, ֆուտբոլում եթե սիրվեց մարդը, գնահատվեց, կարևոր չի ինչ ազգության է պատկանում նա։ Կարևոր չէ, բայց ցանկացած եվրոպեին կարող են այդ սերը դարձնել ատելություն, քանի որ ֆուտբոլիստի գործը կարելի ասել ինչ-որ չափով անշնորհակալ գործ է, կարող ես լինել հաղթող ամբողջ կյանքի ընթացքում, ամբողջ պատմության ընթացքում, բայց մի դրվակում եթե ինչ-որ սխալ անես, ժողովուրդը կսկսի քեզ ատել եւ չներել։ Եվ չներել։ Իսկ Հայաստանում ինչպես են ընդունում Հենրիխին։ Երևի թե լավ։ Լսել եմ շատ ուժ ժամի ես իջել Երևան Զվարթնոց եւ երկրպագուններ են եղել այդ ժամը։ Չեմ 3:30 րոպե Վենայի չվերթով եւ եկել էին առաջի ճակատ երկրպագունը, մի քանիսը, որոնք շատ ջերմ ընդունեցին եւ ես էլ շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր եկել են եւ ովքեր չեն եկել, բայց ցանկանում էին գային։ Հայաստանում ի՞նչ նպատակով ես։ Արցակուրտ, սակայն ունենք երկու հանդիպում Հայաստանի ականի կազմով, քանք մայիսի 31-ին Հունաստանի դեմ եւ հունիսի 5-ին Ղազախստանի դեմ։ Ընկերական հանդիպումներ։ Ընկերական հանդիպումներ են։ Հենրիխ Մխիթարյանը նաեւ Ուկրաինայի խորհրդանշական հավաքականում է։ Վերջին տուրը։ Վերջին տուրը։ Դա ի՞նչ է նշանակում, որպես ի՞նչ են դա։ Դե կա 16 թիմ եւ 8 հանդիպում է տեղ ունենում եւ այդ 8 հանդիպումներից ընտրում են 11 լավագույններին եւ կազմում խորհրդանշական հավաքական տուրը եւ ամեն տուրից հետո այն կազմվում է։ Շախտյորից միայն դու ես։ Ես եւ Վիլյանը։ Ահա։ Ուսումնամարզական հավաքներ մայիսի 25-ից հունիսի 6-ը, ընկերական հանդիպումներ, այսինքն մեր ազգային հավաքականը փորձում է արդեն նախապատրաստվել բուն անելիքին։ Ինչ մարզավիճակում են մեր տղաները, թե դեռ վաղ է այդ մասը խոսել։ Կարծում եմ ոմանք վերջացել են առաջնությունը իրենց երկրներում, ոմանք դեռ շարունակում են։ Կմիավորվենք մայիսի 26-ին Երևանում, որտեղ կանցկացվեն մարզումները, այնուհետև կմեկնենք Ավստրիա, որտեղ կմրցենք Հունաստանի դեմ։ Կարծում եմ այս երկու հանդիպումներից հետո ավելի պարզ կդառնա, թե ինչպես է մեր մարզավիճակը, չնայած որ օգոստոսին ևս մեկ ընկերական հանդիպում ունենք, որից հետո արդեն կմեկնարկի խմբային ընտրական մրցաշարը 2014 թվականի Բրազիլիայում տեղի ունեցող աշխարհի առաջնությունը։ Մեր հավաքականի կազմում փոփոխություններ չեն եղել, եթե տեղյակ ես։ Ճիշտ ասած, չգիտեմ, մարզիչն ավելի լավ Երևան։ Աշխարհի առաջնության ընտրական փուլի B խմբում ենք մենք հանդես գալու, չէ՞։ Իտալիա, Դանիա, Չեխիա, Բուլղարիա, Մալթա, Հայաստան։ Եթե մյուս խմբերը վերցնեինք, բոլորը նպաստավոր էին մեր համար, ճակատագրի հեգնանք է մի տեսակ։ Դու պատկերացնում ես մենք այս հզորների հետ ինչպես ենք խաղալու։ Իհարկե պատկերացնում եմ, նույն անցած տարվա խումբը կարելի ասել նույնպես շատ հեշտ չէր, սակայն կարողացանք միավորնել, վաստակել եւ քիչ չեմ մնում արդեն դուրս գանք Եվրոպայի առաջնության play-off-ի հանդիպումներին, որտեղ ճիշտ ասած վերջին խաղում խափանվեց ամեն ինչ։ Սակայն այս տարվա խումբը նույնպես շատ դժվար խումբ է, բայց կարծում եմ, որ անհնարին ոչինչ չկա եւ մենք էլ կանենք ամեն ինչ, որպեսզի կարողանանք շատ լավ հանդիպումներ անցկացնենք եւ շատ արդյունավետ, որպեսզի կարողանանք մեր հայ երկրպագուներին ուրախացնենք։ Հենրիխ, հետխորհրդային երկրների ֆուտբոլիստների շատ քչերին է հաջողվում ամրապնդվել եվրոպական թիմերում։ Կասես գաղտնիքը ինչ է, ինչը չի ստացվում մեր տղաների մոտ։ Եթե նրանց բոլորին կոչում ենք մեր որպես հետխորհրդային։ Չնայած չեմ կարող ասել, որտեղ ցանկացած մարդ պետք է հենց ինքը
ոնց որ պատասխանատու լինի իր արարքների համար, նույնը ես ամեն ժամը որպես կարողանամ հիմնական կազմում դուրս գամ Շախտյորի կազմում, որը որ հեշտ չի, որովհետև թիմ ունեն 28 ֆուտբոլիստ, որոնցից ընդհանրապես 11-ն են դուրս գալիս խաղադաշտ, այսինքն պետք է կարողանաս մարզումներին անել քեզանից պանջող ամեն ինչ, նույնիսկ ավելին, որպեսզի մարշը քեզ վստահի եւ իր թիմի կազմում ընդգրկի։ Դե Շախտյորի երկրպագուների այս քվեարկությունը վկայում է այն մասին, որ Հենրիխ Մխիթարյանը Շախտյորի չեմպիոնության մեջ բավականին զգալի ներդրում է ունեցել։ Երբ հաջողակ ես, բոլոր կողմերից հրավերներ են լինում, եղել են արդեն Հենրիխին հրավերները։ Ճիշտ ասած, ես տեղյակ չեմ, սակայն կասեմ, որ դեռ Շախտյորի հետ մինչև 2015 թվականը պայմանագիր ունեմ եւ եթե ինչ-որ առաջարկ լինի, արդեն թիմը պետք է այն նայի։ Զգա, եթե կարիք կա ինձ վաճառելու, կվաճառեմ, եթե ոչ, ապա կմնամ թիմում։ Շախտյորում քեզ լավ է զգում։ Շատ լավ։ Շուտով Ուկրաինայում անցկացվելու է նաև Եվրոպայի առաջնությունը։ Այո։ Ուկրաինայի մարզադաշտերը պատրաստ են այդպեսի։ Իհարկե պատրաստ են, մեր Շախտյորի մարզադաշտը, որը մի հոյակապ մարզադաշտ է, աշխարհագույն 10 մարզադաշտերի թվին է պատկանում, նույն Կիևում վերակառուցվեց նրանց օլիմպիական մարզադաշտը, որը նույնպես եվրոպական չափանիշների մարզադաշտ է, նաև երկու մարզադաշտ էլ կառուցվեց Լվովում եւ Խարկովում, նրանք էլ շատ հոյակապ մարզադաշտ են եւ կարծում եմ, որ ամեն ինչ շատ բարձր մակարդակով կանցնի։ Մենք կարող ենք մեր մարզադաշտերով համեմատության մեջ մտնել քո նշածից որևէ մեկի։ Չենք կարող, բայց կարծում եմ երկրպագուների թվով եւ աջակցությամբ կարող ենք։ Երկրպագուների թվով անցած տարին բեկումնային էր Հայաստանի համար։ Երբ մարզադաշտ մտնելու համար հերթ էին կանգնած մարդիկ եւ տոմսեր չէին ճարում։ Այդպիսի բան եղել է մեկ էլ 70-ական թվականներին։ Հիմա մենք անդրաժեշտ է ստերեոտիպ պահպանել երկրպագուների այդ ողքեվորության մակարդակը։ Հայաստանի հավաքականը հավաքական հաջողվել է ստեղծել, բայց հավաքականից ներքև մեր թիմերում կարծես թե այն մակարդակը չկա, ինչ որից պիտի ենթադրել, որ հենց ֆուտբոլիստները պիտի ազգային հավաքական տեղափոխվեն այդ թիմերից։ Մեզ ինչն է պակասում այստեղ քո կարծիքով։ Ոչինչ, ամեն ինչ ունենք, ու կարծում եմ դեռ աճելու շատ տեղ ունենք նույնը։ Կապ չունի թե Հայաստան առաջնությունը թույլ կլինի թե ոչ, կարևորը հավաքական եկող ֆուտբոլիստները իրենց ոգով հաղթողեն եւ ցանկացած խաղին մտնում են հաղթողի հոգեբանությամբ եւ անում ամեն ինչ, որպեսզի այս տվյալ խաղում հաղթեն։ Ու ոչ թե մեն տվյալ խաղում, այլ մենապայքարներում, որը շատ կարեւոր է ֆուտբոլում եւ կարողանում են անել այդ մարզիչի պահանջները, որը որ նա ասում է, դրա համար կարծում եմ, որ ունենք լավ հաջողություններ, այսինքն դրական արդյունքներ, բայց չմոռանանք, որ չեմպիոն դառնալը ավելի հեշտ է, քան թե չեմպիոնությունը պահպանելը, այսինքն մենք հիմա եկել ենք միայնպիսի մարզավիճակի, կարելի ասել, այնպիսի հաղթանակներ ենք տոնել, որ հիմա եթե մենք սկսենք վատ հանդիպումները, արդեն մեզ բոլորը կքննադատեն։ Դրա համար պետք է կարողանանք այլ ավելի մեծ աշխատանք կատարել, որպեսզի պահպանենք այդ արդյունքները դրական եւ կարողանանք լավ խաղով ուրախացնել մեր երկրպագուներին։ Ինչպես ասենք գրականության մեջ, ֆուտբոլում նույնպես կան բաժանարներ։ Գրականություն, ասում են եվրոպական գրականություն, եվրոպական պրոզա կամ պոեզիա։ Ֆուտբոլում ասում են անգլիական ֆուտբոլ, լատինոամերիկյան ֆուտբոլ, եվրոպական ֆուտբոլ։ Հիմա ո՞ր ֆուտբոլի ժամանակներն են։ Հիմա գեղեցիկ ֆուտբոլի ժամանակներն են։ Կասեմ, որ ներկայացրությամբ ամենաուժեղ առաջնությունը դա Իսպանիա առաջնությունն է, որից հետո նոր գալիս է Անգլիայի առաջնությունը։ Ու ոչ թե միայն նրա համար, որ մնացածները թույլ են, այլ Իսպանիա առաջնությունը շատ ուժեղ առաջնություն է, որտեղ ամեն Ռեալի եւ Բարսելոնայի պես թիմեր։ Կարծում եմ, որ ժամանակի ընթացքում բոլոր առաջնություններն էլ առաջընթաց կունենան ու արդեն շատ թեժ պայքար կգնա ոչ թե թիմերի, այլ առաջնությունների միջև։ Օրինակ Մանչեսթեր Սիթիի հաղթանակը քեզ չի զարմացրել։ Ինչ չզարմացրեց, որտեվ այդ թիմը իր նոր, այսպես ասած, հովանավորի ներքո շատ երկար ժամանակ փորձեցին թիմը
կոմպլեկտավորել, նոր խաղացողներ գնել եւ նրանք չհրաժարվեցին իրենց մարտահրավերությունից, այսպես ասած, ու կարողացան արդյունքի հասնել։ Հիմա եթե Manchester United-ը ցանկանա պայքարի Manchester City-ի հետ, պետք է կարողանալ ամեն ինչ, որպեսզի նոր ֆուտբոլիստներ գնի, իմ կարծիքով, որպեսզի կարողանա արդեն պայքարի Manchester City-ի դեմ։ Նոր հովանավոր նկատի ունի Շեյխ Մանսուրին։ Շեյխ Մանսուրին։ Այսինքն ֆուտբոլում գլխավոր գրավականներից մեկը հաջողության դա ներդրումն է։ Կոնկրետ գումար։ Միանշանակ ասում ճիշտ ներդրումը, ոչ թե մեն ներդրումը, այլ ճիշտ ներդրումը, որտեվ նաև Ռուսաստանում կա մի թիմ Անժին, որը նույնպես ներդրումներ ունի, բայց չունեն Manchester City-ի պես արդյունքներ, իսկ այն պետք է ճիշտ ներդրումներ կատարեն։ Ճիշտ ներդրում ասածը, որ ճիշտ ֆուտբոլիստ ընտրելը, ճիշտ ֆուտբոլիստ ընտրելը, ճիշտ վարձատրելը, ճիշտ մանկապատանեկան դպրոց կառուցելը, ճիշտ մարզիչներ հրավիրելը, այդ ամենը ոնց որ ինֆրաստրուկտուրան, ճիշտ ինֆրաստրուկտուրան, այսպես ասած։ Մի բան էլ ժամանակակից ֆուտբոլի եւ անցած ժամանակների այդ համեմատության մեջ դիտարկենք։ Ժամանակակից ֆուտբոլում ասում են շատ դժվար է երկար դիմանալը։ Ինչին։ Տեմպին, մրցակցությանը, ֆուտբոլային մակարդակը, անունը նույն սանդղակի վրա պահելը։ Անցյալում այդպես չէր, մի ֆուտբոլիստի անունը մի քանի տարի նշվում էր։ Որովհետև եկել է ժամանակ, որ ֆուտբոլը առաջ է գնում, կատարելագործում է, թե ֆուտբոլիստների մեջ։ Եվ քանի գնում ֆուտբոլը եւ ավելի դժվար է դառնում, եւ ավելի հետաքրքիր, եւ ավելի արագ, եւ տեխնիկապես հագեցած, այսինքն ինչ որ նոր բաներ են մարդիկ, կարելի ասել, ջրի երես հանում, այսինքն նոր բաներ հորինում ֆուտբոլային, որը որ հաջողության է բերում։ Դրա համար ներկայիս ֆուտբոլը ավելի դժվար է, քան թե հին, կարելի ոչ թե հին, այլ 20-30 տարի առաջ։ Ով կդառնա Եվրոպայի չեմպիոն, երբևէ քո մտքով անցել է։ Չի անցել ու կանխագուշակումներ չեմ անում, ինձ թվում է կհաղթի այն հավաքականը, ով ավելի պատրաստ կլինի, ով հաղթողի հոգեբանությամբ կմտնի խաղադաշտ եւ կանի ամեն ինչ, որպեսզի հենց տվյալ խաղում հաղթի։ Ասենք Գերմանիա, շատ են նշում, Իսպանիա, Հոլանդիա։ Այժմ մրցակցությունը, ենթադրական մրցակցությունը այս թիմերի մեջ է գնում։ Դուք ավելացնեիր դրանցից որևէ մեկին։ Ավելացնեի Հոլանդիայի հավաքականին, որը նույնպես ուժեղ հավաքական է, Անգլիայի հավաքականին, բայց միևնույն ժամանակ չմոռանանք թե Ռուսաստանին, թե Ուկրաինային, թե Շվեդիայի հավաքականին, թե Պորտուգալիայի, նույն ասենք 2004 թվականին, երբ բոլորը ֆավորիտ էին համարում ամենաուժեղ հավաքականին, ոչ թե պատահական, այլ արժանիորեն Եվրոպայի չեմպիոն դարձավ Հունաստանի հավաքականը։ Նույնը այս տարի կարող է կրկնվել, ցանկացած հավաքական կարող է դառնալ Եվրոպայի չեմպիոն։ Հիմա մենք որպես հետխորհրդային երկրներ, Ուկրաինա, Ռուսաստանը, Հայաստանը, դու բոլոր երկրներում էլ շոշափել ես ֆուտբոլային մակարդակը, ֆուտբոլային ֆուտբոլի արմատները, ինչի վրա են այսօր հիմնվում։ Կա տարբերություն հետխորհրդային երկրներում ֆուտբոլի զարգացման ինչ փուլերով է գնում։ Կարծում եմ չկա, որտեղ կամ մյուս կողմից հարցը ձևակերպել, մենք նույնն ենք բոլորս։ Իհարկե բոլորս նույնն ենք, բոլորս մարդ ենք եւ բոլորս էլ սովորելու կարիք ունենք։ Իսկն ոչ մի տարբերություն չկա։ Ֆուտբոլային ավանդույթները նույնն են այս երկրում։ Նույնն են մնացել։ Դա լավ չի, ոնց որ թե։ Լավ է, որովհետև ցանկացած մարդ պետք է կարողանա իր դպրոցները ունենա ֆուտբոլային եւ առանձնանա մնացածից, օրինակ եթե վերցնենք Բարսելոնայի մանկապատանեկան դպրոցը, առանձնանում է աշխարհի բոլոր դպրոցներից եւ ոչ մեկ չի կարողանում հասկանալ, թե ինչու՞մն է նրանց այդ հաջողության գաղտնիքը։ Մի ժամանակ բրազիլականներ այդպես։ Մի ժամանակ բրազիլականներ, հիմա հոլանդական ֆուտբոլն էլ է շատ մեծ ոնց որ քայլերով առաջ գնում։ Իսկան բոլորն էլ առաջ են գնում, ուղղակի լինում են ժամանակներ, երբ այդ աճը կանգնում է ինչ-որ ժամանակ, բայց հետագայում արդեն նորից ավելի մեծ քայլերով է առաջ գնում։ Սովորաբար ասում են լեգիոներների համար գլխավոր կոմպլեքսը, այդ հոգեբանական բարդույթը այլ երկրներում խաղալու, դա լեզվի իմացությունն է, թե կան այլ բարդույթներ։ Կարծում եմ ֆուտբոլային լեզուն մեկն է եւ կոմպլեքսներ չպետք լինեն, ես հասկանում եմ, ասենք ապրելու համար եք ասում, բայց ցանկացած մարդ, եթե ինքը ուզում է համակերպի թիմին ավելի շուտ եւ ավելի հարմար իր անձգայությունը, պետք է կարողանա ամեն ինչ անի, որպեսզի կարողանա շփվել բոլոր մարդկանց հետ, թեկուզ եթե լեզուն չիմանա, պետք է կարողանա սովորի, որովհետեւ դա ոչ թե միայն ֆուտբոլին է պետք գալու, այլ նաեւ իր հետագա կյանքում։ Եթե ֆուտբոլը, կարելի ասել, կարող ես
խալ մինչև 35-36 տարեկան մաքսիմում, եթե վերցնենք։ Ապա կյանքում դու էլ ավելի մեծ երկար ճանապարհ ունես ապրելու եւ ցանկացած երկիր հետո գնալու համար կամ ինչ-որ գործ ունենալու համար կարող ես օգտվել այդ լեզուների իմացությունից։ Ֆուտբոլային լավագույն տարիքը ո՞րն է։ Երևի ֆուտբոլային ամբողջ կարիերան։ Ֆուտբոլում չկա այդպիսի հասկացողություն ֆուտբոլային տարիքը։ Եթե դու քեզ լավ մարզավիճակում զգաս, դու միշտ էլ ասենք լավ տարիքում կլինես։ Կապ չունի դա կլինի 23, 24, 30 թե 35 տարեկանում։ Եթե վերցնենք մեր ազգային հավաքականում ունենք երկու ֆուտբոլիստներ, Սարգիս Հովսեփյանը եւ Ռոման Բերեզովսկին, ովքեր գալիս են հավաքական եւ միշտ պատրաստ են ու լավ մարզավիճակում են գտնվում։ Նրանք ավաքսերունդ են համարվում արդեն։ Դե չեն կարող ասել ավաքսերուն, որովհետեւ մինչ այսօր խաղում են ու խաղում են երիտասարդների կողքին, մենք էլ շատ բան ենք իրանցից սովորում։ Էլի եթե անցյալի համեմատություններից վերցնենք, այն ես ինչ հիշում եմ Արարատի լավագույն տարիներից, երբ նոր ֆուտբոլիստ էր գալիս թիմ, ասենք Արարատ էր գալիս, հնաբնակների հետ պիտի հաշվի նստեր, պիտի ենթարկվեր խաղի այն կանոններին, որոնք թելադրում է հնաբնակը, բանակում դա կոչվում է ձեդավշինա, ծանոթ եք ես այս տերմինը։ Կա թիմում ֆուտբոլում այդպես։ Հիմա թիմում այդպեսի բան չկա, քանի որ եթե դու ուզում ես, որ քո թիմը հաջողության հասնի, պետք է կարողանաս լավ մտնոլորտ ստեղծել թիմում։ Այսինքն, եթե թեկուզ ունենաս նոր ֆուտբոլիստ, պետք է կարողանաս նրան ուսումնել, որպես շատ վաղ ուսվա ընկեր, կարելի ասել։ Դրա համար պետք է անես ամեն ինչ, որպեսզի նրան ընդունես քո թիմ, լավ վերաբերվես, միանգամից ընկերանաս իր հետ, որպեսզի հաջողությունը միանգամից լինի։ Թե չէ, եթե մտածենք, որ նոր ֆուտբոլիստ է եկել, ճնշենք նրան, չթողենք, որպեսզի նա ֆուտբոլ խաղա, դա սխալ է։ Մեր հավաքականում այդ հարաբերությունները չեն։ Մեր հավաքականում այդպեսի բան չկա։ Վերջերս ֆուտբոլային հայտնի խաղերից մեկի ժամանակ, չնայած չեմ հիշում ովքեր էին խաղում, բայց շատ բարձր կլասի խաղեր։ Ֆուտբոլիստները վիճում էին, թե ով պիտի խփի 11 մետրանոցը։ Դաշտում վիճում էին, քիչ էր մնում քաշքշեին միմյանց։ Հիմա ես մտածում եմ, թե արդեն հանդերձարանում ինչ վեճի ու կռվի բռնված կլինեն այդ ֆուտբոլիստները, թե դա դաշտում բռնկվեց անցած։ Ընդհանրապես խաղից առաջ ինչ հողի վրա դա կարող է տեղի ունենալ։ Խաղից առաջ մարզիչում ինչ նշանակում է 11 մետրանոց իրացնողին, և խաղի ընթացքում արդեն ոչ մի խնդիր չի լինում, բայց կան թիմեր և մարզիչներ, ովքեր ասում են, թե ով վստահ է, նայել թող իրացնի, և թիմում կարող են լինել 11 ֆուտբոլիստ, ովքեր վստահ են 11 մետրանոց իրացնելու մեջ, և այդ, այսպես ասած, կռիվը լինի, բայց ինձ թվում է այդ ժամանակի ընթացքում ամեն ինչ հարթվում է։ Դաշտում ով է այդ որոշումը կայացնում հետաքրքիր։ Հենց ֆուտբոլիստը։ Ում պատճառով 11 մետրանոց է եղել, կամ ում շնորհիվ, ավելի ճիշտ կլինի ասել։ Դե չէ, անպայման չի, թե ում շնորհիվ է 11 մետրանոցը վաստակվել և ով պետք է իրացնի, հնարավոր է մարզիչը խաղի ընթացքում փոխի ամեն ինչ։ Դու Օսբիլիսին զիջեցիր 11 մետրանոցը։ Նա ինձ խնդրեց, որպեսզի նա իրացնի, ես նրան չմերժեցի, որովհետև նա նոր ֆուտբոլիստ էր մեր թիմում և ցանկանում էր հաջողության հասնել, և ես էլ նրան հարգելով հարգեցի նաև իր որոշումը։ Հենրիխ, ես պատահաբար չհարցրեցի լավագույն ֆուտբոլային տարիքը ո՞րն է ֆուտբոլում։ Դու դեռ երկար ես լինելու ֆուտբոլում, ամեն ինչ վկայում է դրա մասին, իսկ հետո մտածել ես։ Դե չեմ ուզում կանխագուշակումներ անեմ, որտեղ ապրում եմ ես միշտ այս օրով, այսինքն ներկայով, և չեմ մտածել, թե հետագայում ինչ կան։ Միանշանակ շատ բարդ է լինելու, որտեղ ֆուտբոլիստի կարիերայից հետո, այսինքն ֆուտբոլային կարիերայից հետո, թե մտածես ինչով պետք է զբաղվես, շատ դժվար որոշում է լինելու, և ցանկացած մարդ չի կարողանում ճիշտ կողմն որոշվի, բայց եթե ոչ ֆուտբոլով։ Եթե ոչ ֆուտբոլով, բայց կարծում եմ, որ միշտ կլինեմ ֆուտբոլում, և հնարավորինս չափ կարողանամ օգնել այն մարդկանց, ովքեր խորհրդի կարիք ունենան։ Մենք դեռ ինչեր ենք սպասում ազգային հավաքականից և մասնարաբար Հենրիկ Մխիթարյանից։ Այս հարցը չտալ չեմ կարող։ Քանի գեղեցկու է այս մտածում, թե տեսնես ում է բաժին հասնելու Հենրիկ Մխիթարյանը։ Դու կավի լավ կիմանաք ես չգիտեմ։ Շուտ է այդ մասին մտածելը։ Շուտ չէ, կարծում եմ ամեն ինչ իր ժամանակն ունի, ու աստծո կամքով ինձ թվում է մի օր կհանդիպեմ այդ գեղեցկուհուն։ Հիմա ես վստահաբար կարող եմ հեռուստադիտողին ասել, որ Հենրիկ Մխիթարյանի սիրտը զբաղված չէ։ Կարող եք ասել, ինչ ոչ։
զբաղված չի, հարցակվեք եւ տեսեք ով ինչպես է գրում եւ ով է նվաճում Հենրիխ Մխիթարյանին։ Բայց առաջնային ֆուտբոլն է, ես հասկացա։ Չէ, առաջնային չկա, այսինքն պետք է կարողանաս ֆուտբոլն ու ընտանիքը համատեղես։ Կյանքում ընտանիքը ֆուտբոլին չի խանգարի եւ ֆուտբոլը ընտանիքին չի խանգարի։ Շատերն են մտածում, ֆուտբոլիստը ֆուտբոլում հասկանալի է, դա տեսանելի է մեզ բոլորիս։ Ո՞վ է նա ֆուտբոլից դուրս։ Հասարակ միանձնավորություն, նույնն էլ դաշտում նա ուղղակի ֆուտբոլիստ է, ով փորձում է իր խաղով գրավական սարքել այդ հանդիպումը եւ գրավել երկրպագուների սիրտը իր գեղեցիկ խաղով։ Այսօր հարցազրույցում մենք լսում ենք Հենրիխ Մխիթարյանին։ Հենրիխ Մխիթարյանը Ուկրաինայի չեմպիոն է եւ Հայաստանի ազգային հավաքականի կիսապաշտպան, իսկ վերջին հարցումներով լավագույն ֆուտբոլիստը Դոնեցկի Շախտյորի պաշտոնական կայքի այցելուների հարցումների համապատասխան։ Այսքանը այսօր, աջակցություն։